Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանում այսօր տեղի կունենա Նարեկ Հարթունյանի գործով դատական նիստը։ Նույնտապան լրատվական կենտրոնում տեղի կունենա Սուրեն Զոլանի ասուլիսը, թեման Երևանի պետական լեզվաբանական համալսարանի շուրջ ստեղծված վերջին զարգացումները։ Կամերային երաժշտության տանը ժամը 19-ին այսօր տեղի կունենա Թբիլիսիի Օպերային թատրոնի Սուլիկո անսամբլի համերգը։ Հիշեցնեմ, որ մուտքն անվճար է։ Մայիսի 22-ին, այսինքն այսօր, ինչպես նաև մայիսի 26-ին և 27-ին Էպսիդոն թատերախումբը Հենրիկ Մալյանի անվան թատրոնի բեմում կներկայացնի երիտասարդ ռեժիսոր Արթուր Մակարյանի «Մոռացված հողը» երաժշտական ներկայացումը։ Սիվիլիթաս հիմնադրամը հրավիրում է «Հակամարտություններ» և «Պատմության» դասագրքեր թեմայով «Քննարկմանը»։ Ինչպես են դասավանդում պատմությունը և ինչպես են այն գրում։ Այս և այլ հարակից հարցերի շուրջ այսօր կխոսեն հայ և ուկրաինացի մասնագետները։ Բանավեճը տեղի կունենա այսօր ժամը 14-ին Երևան հյուրանոցի Ռոսինի սրահում։ Տեղափոխվենք Մեծ Բրիտանիա։ Բազում մարդիկ հնարավոր է կարողանան վերականգնել իրենց տեսողությունը։ Աչքի, եղջրաթաղանթի, բջիջների փորձնական առաջին փոխպատվաստումը տեղի ունեցել Մեծ Բրիտանիայում։ Մեթոդը մշակել են շոտլանդացի մասնագետները։ Բժիշկները վիրահատել են երկու չտեսնող մարդու, իսկ արդյունքների մասին կարողանան խոսել մի քանի ամսից։ Բեմիլո համակարգը ծնողներին առաջարկում է նոր սիմ-քարտ ծառայություն, որի շնորհիվ նրանք կարող են վերահսկել իրենց երեխայի բջջային հեռախոսները։ Նրանք կարող են երեխային թույլ չտալ, օրինակ օնլայն լինել, հաղորդագրություններ գրել կամ զանգահարել որոշ ժամանակահատվածում։ Ի տարբերություն ուրիշ ծրագրերի, երեխան չի կարող անջատել այս համակարգը։ Երևանում սպասվում է մինչև 23 աստիճան տաքություն։ Ծանոթացեք եղանակի տեսությանն ամբողջ Հայաստանում։